барит из. Если потом ты таич пес потаец, барьеры кнаэль. Ես խորտակված սրտով մարդ եմ։ Շատ եմ սիրում կրկեսը։ Անչափ։ Սիրում եք։ Հակագին ընկերներով ցանկանում եմ ձին ստել, խնդրեմ դուրս գամ անեշ, խնդրեմ։ Ամեցեք։ Կտրում եմ։ Ես։ Իրենց մարդն է, հասկանում եք։ Կրկեսային հերթական խափեություն։ Այո։ Դե, ով է ցանկանում ընկերներ, ամեցեք։ Խնդրեմ ցանկացող կա, այ այս տղան։ Դուք գնում եք։ Ապրես տղա, քաչն է երևում, ապա մի դուրս արի ասպարես։ Չեք վերադառնա։ Վերադառնա, վերադառնա։ Եկեք, եկեք, կարած վախենալու, եկեք։ Դուք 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 Ապա։ Շիր, շիր։
Ռոխինը։ Եթե չեմ սխալվում, տվյալ ռոպեին Լյոնյան պետք է լինի համասարանում։ Եվ ինչպես օրինավոր մարդ ընդունելության քննություն հանձնի մաթեմատիկայից։ Ահ, մենք շատ եկա հանգստանալ։ Կարող եք չանանք ստանալ։ Նա ոչ մի քննություն էլ չի հանձնում։ Խնդրեմ, հիացեք։ Լյոնյան է։ Այո, Լյոնյան։ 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 Միայն սեր, պակաս։ Այ տարակություն։ Եվ սա իմ սավա։ Լյոնյան, բավական է։ Շարունակ կրկեսի մասին էր մտածում, գիշեր ու ցերեկ։ Իսկ դուք ինչ էիք մտածում։ Նստել։ Դե։ Դե։ Արի։ Ես զանգարեցի դեկանատ եւ հայտնեցի, որ դու չես հանձնել քննությունը հիվանդության պատճառով։ Հուսով եմ հայրիկը տեղական կճարի։ Իզուր ես հանգստանում ծերուկ։ Այսինքն, ես արդեն որոշել եմ։ Հասկացիր։ Դա հասակի հետ կապված բան է։ Ես էլ մի ժամանակ գրում էի, այսպես ասած, պատանավորներ, բայց քոնն ավելի վատ է։ Հասկանում ես, ամեն մարդ որոշ ժամանակ կատաղում է, կամ իրեն դերասան է պատկերացնում, կամ ուղևորվում է կետ որսալու։ Բայց հետո այդ բոլորն անցնում է։ Իսկ ի՞նչ չի անցնի։ Հիմարություն է։ Քո առաջվածվում է լայն արձակ ճանապարհ։ 5 տարի հետո ինժեների դիպլոմը գրպանում ունտեր։ Ավ, հունդուտ վերջացրու խնդրում եմ։ Ինձնից ինժեներ դուրս չի գա։ Ինչո՞ւ զբաղեցնեմ ինչ-որ մեկի տեղը։ Բոլորս էլ զբաղեցնում ենք ինչ-որ մեկի տեղը։ Ինչ չեմ ուզում, հասկացար չեմ ուզում։ Մարդ պետք է զբաղվի միայն իր սիրած գործով։ Սիրած գործ ես գտել կրկես, հա-հա։ Թանկագին հանդիսատեսներ, վալա, ու մետա պետք, ու կիբերնետիկա եւ սինխրոֆազատրոնների դարում զբաղվել ինչ-որ մահացող արվեստով։ Գրողտանի ոչինչ չեմ հասկանում։ Ինչ որ շներ, շնիկներ, խախա, խիխի, ինչ որ դերասանուիներ, վերջ չտաս։ Իսկ կկեսի դերասանուիներ սիրելու համար հարկ չկա դառնալ ծաղրացու։ Դա քո գործը չի, ակնոցավոր օֆ։ Ինչ ասացիր։ Ասացի, որ սրտի փոխարեն լոգարիթմ է։ Կրկնիր։ Ես չեմ գնահամալ սարան։ Ես կմեռնեմ մեռնող արվեստի հետ։ Երեխաներ, Երեխաներ, ապա հետ դարձիր։ Լյոնյա, ընտանեկան խորհուրդը որոշեց։ Գյորգի, ասա։ Մենք որոշեցինք։ Դե ասա։ Այո, մի խոսքով, կամ մենք, կամ կրկեսը։ Այո, այդպես։ Մայրիկ, օրհնիր ինձ։ Տեր աստված։ Խելքի եկ, Լյոնյա։ Ինչ կասեն մարդիկ։ Դու ինչ շնորհք ունես, հա։ Ես։ Այո։ Ուրա։ Դեր աստված, Լյոնյա։ Լյոնյա։ Մեր չածրու բավական է հայտարակություն։ Նե։ Էլի։ Շնորհակ, շնորհակ։ Ձեզ դուրս չի գալիս։ Չէ, ոչինչ, ես դա սիրում եմ։ Հիանալիեր։ Հիմա հիմա անկեր ռեժիսոր, հիմա։ Ոչինչ, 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 շնորհակալ։ Այսօր է ջախտ փշուրարը։ Ես։ Անկեր ռեժիսոր, ես ձեզ վաղուց սպասում եի։ Ուսում եմ ձեզ։ Կտոր տանք ինձ տվեք։ Ինչ ունենք մեկ հաղքացի ռեժիսոր։ Մենք ունենք բնական, հաղկված, նստավորված մարմարե պրես պապե։ Գինը 7 ռուբլի 00 կոպեկ։ Մենք իր ունենք։ Իսկ հիմա մենք ինչ ունենք։ Մենք ունենք քար, ջարդված, շխկված, որի գինը 00 ռուբլի 00 կոպեկ։ Հիմա մենք իր ունենք։ Ոչ, հիմա մենք այլևս իր չունենք։ Տեսնում եմ, տեսնում։
հիմա ինքներդ եք տեսնում, թե որքան կարևոր է ժամանակին ապահովագրել ունեցվածքը զանազան տարերային աղետներից, այսինքն հրդեհներից, ջրհեղեղից, երկաշարժից, այցելուներից։ Այո, որպես ապահովագրման գործակալ աղաչում եմ ձեզ այդ հարցով դիմեք Խաչյանին։ Այո, այո։ Ինչպես ում ռեժիսորի օգնական ընկեր Խաչյանին։ Խաչյան, շատ հաճելի է։ Լսում եմ ձեզ։ Ես ձեր գրկեսում ձի եմ նստել։ Հիշում եմ, հիշում։ Ահա, դիմումը, ուզում եմ աշխատել որպես արտիստ։ Արտիստ։ Իսկ ինչ կրթություն ունեք։ Միջնակարգ տասնամյա։ Քիչ է։ Գոնե ընդմիջումներին մի քիչ ծիծաղեցնեմ։ Իսկ ով է ասել երիտասարդ, որ կրկեսը միայն ծիծաղ է։ Ոչ։ Կրկեսը դա փիլիսոփայություն է։ Գնում եմ փիլիսոփայական ֆակուլտետ։ Իսկ իրավաբանական կրթություն պետք չի։ Տեսնում եմ, որ զուրկ չես մորից։ Իսկ ինչ կարող ես անել։ Հիմա։ Ալե։ Այդքան։ Այսքան։ Քիչ է։ Շատ քիչ է։ Պետք է ես աշխատեմ կրկեսում։ Եթե ոչ ձեզ մոտ, մի ուրիշ տեղ անպայման կաշխատեմ։ Ահա թե ինչ։ Մի ամիս հետո մեզ մոտ կոնկուրս է լինելու։ Կարող ես գալ։ Իսկ մինչ այդ աշխատիր ինքնուրույն, պատրաստվիր, մարզվիր։ Մեկ ամիս։ Այո, հետևիր թերթերին, այնտեղ հայտարարություն կլինի։ Շնորհակալ եմ խորհրդի համար։ Դե, Մանուկ։ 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 Դե։ Եկ ինձ մոտ, եկ այստեղ ասում եմ, դե, Մանուկ, դե, դե, Մանուկ, գնա, գնա, ծույլ ամպիտան, տանջեցիր ինձ, լսիր ունի պարմիստ, դու, տարի իմ սենյակը, շատ լավ է, շարունակեք առանց ինձ, մի րոպե, դուք լուցկի չունեք։ Կրկնենք երրորդ ձևը։ Շնորհակալ եմ, այդպես իջեց լծախը, այդպես, լավ է։ Ե՛յ, բարեկամ, տարաշ տանգան կնոջը սենյակը։ Ներեցեք խնդրեմ, ինչպես գնամ գազաններ վարժեցնողի սենյակը։ Ինչ-ինչ։ Ասում եմ գազաններ վարժեցնողի սենյակը։ Ուղիղ եւ դեպի ձախ։ Ա՜։
Ներեցի։ Զավե, կարող եք ինձ օգնել։ Երիշկա սիրելիս, ես աշխատում եմ, ժամանակ չունեմ։ Ես պատրաստ եմ։ Ինչին։ Ձեզ օգնելու։ Ահա։ Ինչ արած։ Էլ ուրիշ մարդ չկա։ Գնանք։ Սա ձեզ խանգարում է։ Խանգարում է։ Հիմա գտանեմ։ Փորձեք։ Ես անելուկ։ Գուրգեն, խնդրում եմ տարեք։ Վերցրինք։ Կանգնեք այստեղ։ Եվ այսպես արեք։ Այսպես։ Շատ լավ է։ Դուք ասացիք այստեղ կանգնել։ Մի շարժվեք, դուք լավ եք կանգնել։ Մի վախեցեք։ Շատ լավ է։ Վերջ։ Այո։ Փոճակներն արձակիր։ Սա ինչ բան է։ Բավական չի, որ կողմնակի մարդ լինելով խցկվել է բեմի հետևը, հիմա էլ ու շատ հապվում է։ Լրացեք, խնդրեմ։ Ինչ է բադահել։ Ընկեր Թարյան, կողմնակի մի մարդ ներխուժել է բեմի հետևը և փրվել այստեղ։ Արտիստն է։ Ինչ արտիստ։ Նա եկել էր ինձ մոտ ընդունելու որպես արտիստ։ Սովորական ու շատ հապաղ։ Այո։ Ոչ։ Սովորական չի։ Ունիֆորմիստ։ Կմտունեք։ Որպես մանեժի բամոր։ Հիշեցնում եմ, հաստիկներ չունենք։ Լավ։ Լավ, լավ։ Կընդունենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կընդունենք։ Իրինա։ Լոյնա։ Մենք իսկապես երկուս ենք։ Բարև ձեզ։ Եվ սկսվեց իմ ստեղծագործական կյանք։
ուրեմն այդպես։ Ուրեմն այսպես։ Արվեստը զոհ է պահանջում։ Իհարկե։ Ենգիբարյան, ռեժիսորը ձեզ կանչում է Մանեշ։ Միայն չվախենակ։ Ես արդեն կարող եմ գլխի վայր կանգնել ինչքան ասես։ Օրինավոր մարդիկ դրանով չեն պարծենում։ Ինչպես էր։ Իսկ դու երբ ես դառնալու ծաղրացու։ Պետք է սովորեմ մորաքույր։ Մի տարի, երկու, երեք, կրկեսում աշխատել հեշտ չի։ Տեսա, Լյոնյա, ծնկաչոք կղրսես, լաց կլինես ինչպես մոլորյալ զավակ։ Լաց չեմ լինի մորաքույր, ազնիվ խոսք լաց չեմ լինի։ Ենգիբարյան, ինչու եք այստեղ, պետք է աշխատելի ոչ թե երազել, գնա ձյանոց։
Վախեցավ. Խաչյանից բոլորը վախենում են։ Այո։ Իսկ դուք ինչ է։ Հետաքրքրվում եք կրկեսով։ Հետաքրքրվում եմ շատ։ Ոչ, մեզ արտիստերից գինեն խստի վարկել վարձ է։ Ընդիր գինի, խնդրում եմ։ Չի կարելի, այ օղի, եթե չէ, քարարկում ես կխմեմ էլի մի փոքր, հաճույքով։ Իսկ ինչ կասեի։ Ձեր տղայի մասին։ Այո։ Կարելի է, կարելի է, քանի որ տաղանդավոր է։ Դուք դեք իմ աչքը փորձված է, նայում եմ մարդուն, ծաղրացու է, կամ այսպես նայում եմ, աչ, ծաղրացու չէ։ Իսկ նա, նա արտիստ է, նայես աչքերին, արտիստ է, ոտքերին, արտիստ է, գլուխը, բոլոր կողմերից արտիստ է, ճանապարհ երիտասարդ տաղանդերին, ապա ինչպես։ Դուք երևի մեզ չհասկացաք, մենք ուզում ենք… Ինչու, ես ամեն ինչ հասկանում եմ, Խաչյան ամեն ինչ կարող է, միամսից հետո, բոլոր աֆիշտերում մեծ տարերով կգրվի, Ենգիբարյան, երկու ամսից, բոլոր թերթերում գլխատարերով կգրվի, Ենգիբարյան, երեք ամսից արտասահմանում գլուխ կջարդեն տոմսերի համար, սենսացիա, Ենգիբարյան, Նա Փարիզում եղել է։ Ոչ։ Կլինի։ Լոնդոնում։ Ոչ։ Կլինի։ Մաստարային եղել է։ Դե ոչ։ Կլինի։ Ընկեր Խաչյան, դուք մեզ լավ չհասկացաք։ Մենք չենք ասում, որ նա կրկեսում ծամածրությունները։ Այո։ Այո։ Մենք չենք ասում, որ նա դառնա ծաղրացու։ Հարևաններն արդեն ծաղում են։ Ահա թե ինչ։ Քանի Խաչյանը ողջ է, Ենգիբարյանը մանեջ դուրս չի գա։ Այո, այո, մտեք։ Բարի օր։ Բարի օր։ Ոչ, ոչ, կարիք չկա։ Ես շուտով փորձի եմ գնալու, եվ ուզում եմ, որ ինձ ապահովող դու լինես։ Ես։ Այո, դու հասկանում ես, երբ իմ կողքին կանգնած ես լինում դու, ես ինձ միանգամայն ապահով եմ զգում։ Այս արդեն ավելորդ է։ Շատ լավ կհանեմ։ Չէ, ինչու։ Պարզապես այդտեղ ես իմ արտես կունեմ։ Ոչ այնքան։ Դե եթե ոչ այնքան, թող մնա։ Ես խմող չեմ։ Ափսոս։ Ես ձեզ լսում եմ։ Վաղն առավոտ դուրս կգաս մանեժ, մանկական ներկայացման։ Ես։ Դու։ Ուրեմն Նարզան չունես։ Ոչ։ Ուրեմն դուրս կգաս որպես ծաղրացու և ցույց կտաս քո բոլոր օին բազությունները։ Ես քեզ ինձ սովորեցնեմ։ Իսկ Թարյանը։ Թարյանը։ Ինչ է հասկանում տաղանդներից Քոթարյանը, մեկնել է նա, դու ինձ լսիր,
կստացվի։ Դե ինչու չի ստացվի։ Տեխնիկա արդեն ունես։ Ունես։ Իսկ մնացածը երեխաներին հերիք է։ Միայն մրութդ լավ ներկիր, որ ծիծաղելի լինի։ Այո, բայց։ Էլ ինչ բայց, ինչ բայց։ Շնորհակալ եղիր Խաչյանից։ Այդպիսի բան մի անգամ է լինում կյանքում։ Բռնիր հրեղենձի ու բաշի զույգ ձեռքերով, համարցակ։ Դե։ Ոչ։ Վախենում ես։ Ես։ Իհարկե վախենում ես։ Ամեն ինչից վախենում ես, բարձրությունից վախենում ես, նույնիսկ վագրից վախենում ես։ Իսկ Իրան կարծում է, թե դու մարդ ես եւ քաջ մարդ։ Հասկացիր ինձ։ Ամեն ինչ լավ կլինի, քեզ կընդունեն ցմծությամբ։ Գլխավորը սկսելն է։ Դե։ Դու տաղան ես, մեծ տաղան, հասկանում ես։ Արտիստ կդառնաս, աֆիշտերում կգրենք։ Նկարդ նրա կողքին կկախենք։ Սիր Խաչյանին, ինձ հետ չես կորչի։ Դա ճիշտ է։ Ճիշտ է, ճիշտ է, ամենի ճիշտ է։ Լյոնյա, խելքի եկ։ Կողմնակի մարդկանց խնդրում եմ չխանգարել։ Կողմնակի մարդկանց խնդրում եմ դուրս գալ սենյակից։ Այստեղ կողմնակի մարդ չկա։ Լռություն, քաղաքացիներ։ Արտիստ է ծնվում։ Սպասիր։ Ես ուզում եմ նրան տեսնել։ Դաննարին է, արտիստը կենտրոնանում է մանեժ դուրս գալուց առաջ, հասկացեք, կենտրոնանում է։ Դրա համար պատասխան կտաք։ Կպատասխանեմ։ Համաձայն համար 5 գից 11 հրամանի, հիմա կրկեսի գլխավոր ռեժիսորի պարտականությունները ժամանակավորապես կատարում եմ ես, Խաչյանս։ Ասացեք նրան, որ եթե նա դուրս գա մանեժ, ես նրան այլևս չեմ հարգի։ Ինչ չեք ասում, սարսափելի է, նա չի դիմանա այդ հարվածին։ Ինչ եղավ։ Համաձայն նշված ծրագրի։ Ահա։ Ահա ձեզ կոնտրամարկա, կնստեք երրորդ կարգում։ Ահա։ Այս ծաղիկներն ինչու եք բերել։ Այնպես, եթե հանգարդ չտապալվի։ Իմ ձեռքից չի ազատվի։ Սուրել գիտեք։ Ինչ։ Սուլել, սուլել։ Ոչ։ Վերցրեք, վարժվեք, վերցրեք։ Կես ժամ հետո դա անպայման ձեզ պետք կգա։ Թույլ տվեք։ Հավատում եմ ես, եվ չեմ հավատում, թե որ դու։ Ես միշտ ասել եմ, որ Իրինան ամենախելոք մարդն է մեր կոլեկտիվում։ Եկավ։ Ահա։ Նրանից է։ Իսկ ինքն ուր է։ Ասում է, չեմ ուզում անհանգստացնել, թող կենտրոնանա։ Հավատում եմ ես, եւ չեմ հավատում, թե որ դու սիրով ես ինձ նայում։ Հավատում եմ ես, ու չեմ հավատում, թե որ դու սիրով ես նայում ինձ։
գնա։ Ասում էի ցերեկային ներկայացման չարժե գալ։ Տվեք հաջորդ խմարը։ Աստված իմ, ես այլևս չեմ կար։ Սուլիչ, ուզում եք։ Ծրագրի հետևյալ համարը, Հայկական Ռեսպուբլիկայի վաստակավոր արտիստուհի Շողիկ Գևորգյան։ Ես անպայման պետք է գնամ նրա մոտ, մեղք է խեղջ տղան։ Կարիք չկա, մայրիկ, ես կարծում եմ, որ այսօր նա ինքը կգա մեզ մոտ։ Դու վստահ ես։ Լիովին, մի ռոպեով կարելի։ Մենք կարող ենք գնալ։ Իհարկե։ Մենք այստեղ այլևս անելիք չունենք։ Դու գնացեք, գնացեք։ Չարտարասրիր քեզ լոնյա։ Այդ չարտարասրիր։ Լսիր, բարի խորհուրդ ես։ Կրկեսը քո տեղը չի։ Բայց որ ինքներդ էիք ասում։ Ասում էի, շատ բան էի ասում։ Կրկեսին հաղթողներ են պետք, եւ ոչ թե ձախորդներ։ Հրանալ։ Հաղչել։ Եվ որքան շուտ այնքան լավ։
Ինչու։ Մի հարցրեք։ Ես ոչինչ չեմ կարող ասել։ Չեմ հասկանում։ Ինչու այդպես ստացվեց։ Միթե այդքան դժվար է դառնալ ծաղրացու։ Անատոլի Դուրով։ Այո, երիտասարդ։ Դու հիմա ասացիր ծաղրացու։ Ինչ կա որ, ես էլ եմ ծաղրացու։ Ինձ անվանում էին ծաղրացուների արքա, բայց ոչ ոք չէր համարձակվի անվանել ինձ արքաների ծաղրացու։ Դա էր իմ կյանքի իմաստը։ Ես կյանքս նվիրեցի մարդկանց։ Իսկ դու կարող ես մարդկանց ասել քո խոսքը։ Ես դեռ չգիտեմ թե ինչ ասել։ Սորիր, ումից։ Մարդու կյանքը։ Ես եմ բաբախում մարդկանց սրտեր, դու դեռ չես հասկացել ինչ են ասում նրանք։ Լսում ես։ Ոչ։ Ափսոս։ Երբ որ հասկանաս ինչն է վշտացնում եւ ուրախացնում մարդկանց սրտեր, դու կդառնաս այն, ինչ ցանկանում ես։ Դու կկարողանաս բուժել եւ մխիթարել ծիծաղով։ Լսիր, լսիր։ Ամեն ինչում մեղավորը Խաչյանն է, բայց եթե մարդը տաղանդ չունի, ես ոչ եմ կարող իմ տաղանդը տամ նրան։ Դա ճիշտ չէ, նա տաղանդ ունի, կրկեսում ծաղրացու չկա, իսկ նա կարող էր, հիմա թողեց գնաց, ով է մեղավոր, ով։ Դուք, դուք, իմի չելոց, պետք է ասեմ ձեզ, անընդհատ աչքով էր անում, գրավում էր, սեր էր խաղում, Ենգի Բարյանը նրա պատճառով մանեջ նետվեց, ոչ նախապատրաստվեց, ոչ փորձեց, Վախից դողում էր, բայց գնաց։ Եվ դուք չեք ամաչում։ Լսեք, Խաչյան, ես Լյոնյանի հետ հույս եմ կապել, այնպես որ գնացեք, գտեք նրան և բերեք։ Ես? Առանց Ենգի Բարյանի չվերադառնաք, հասկացաք։ Խնդրեմ։ Խաչյանն ամեն ինչ կարող է։ Բերեք տեսնեմ։ Ինչ է բերենք։ Ձեր տղային որտեղ է նա։ Այդ մասին մենք ձեզ պետք է հարցնենք։ Ասացեք, ուր եք տարել մեր տղային։ Խաբեբա։ Ինչ է, չի վերադարձել։ Ամեն ինչում դուք եք մեղավոր, դուք, դուք, դուք։ Հանգստացի,
Հերացրեք այս մարդուն, ես չեմ կարող նրան տեսնել։ Մարո։ Ես դասամար Մարո չեմ, մեր մեջ ամեն ինչ վերջացած է։ Թանկագինս, բայց մեր մեջ ոչինչ էլ չի եղել։ Միևնույն է։ Լավ։ Ես տանջվում եմ, բայց լռում։ Չամփեք օլար մալար եւարեմ անմար ես գտամ կամքիմ բոլոր բար սիրո համար դաշտեր դաշտեր բարի ցեզել բյուր բարև ինձ օգնեք յարիս գտնեմ իմ պայծարարև սիրտն իմ քո ճամփին երկն ուրախ թող միշտ հնչի Ողքար չուն դարնա եւ թրչի թրչի Գարուն գարուն եկավ ծաղիկն է կնկուշ Նրա հետ եկավ իմ սերն արուշ Գարուն գարուն եկավ ծաղիկն է կնկուշ Նրա հետ եկավ իմ սերն արուշ Ես ճամփա ելա հազիվ եւ ինչքան ընկեր Ահ ինչքան տեսա ազնիվ եւ օգնող ձեռքեր Հեյ սրտեր սրտեր բարի ձեզ էլ դուր բարև Պիտ գտնեմ անուշ յարիս իմ պայծար արև Սիրտ իմ քո ճամփի Երբ նուրախ թող միշտ ընչի Հողթար չում դարնա Եվ թրչի թրչի Դարում, դարում եկավ Ծաղիկն է կնկուշ Նրա հետ եկավ ին սերն անուշ Դարում, դարում եկավ Ծաղիկն է կնկուշ Նրա հետ եկավ ին սերն անուշ Ամփին եւ դուրախ թող միշտ ընչի Հողթար չուն դարնա եւ թրչի թրչի Գարուն գարուն եկավ ծաղիկն է կնկուշ Ընկեր Թարյան Ինչ կասեք Խաչա Ընկեր Թարյան ես եղա ամենտեղ Գրիպով հիվանդացա ապարանում Խոզուկով Դիլիջանում Հայաստանի տերիտորիայում նա չկա։ Ինչպես նրան փակցրիք, այնպես էլ գտեր։ Thank you.
Տղաս, կմրսես, մի քնի, ես քնած չեմ, թեև կարծես երազում լինեմ, Բարյան, այս ինչ գիշերային փորձեր է, լսիր բարեկամ, այդ ինչ է կովիճակը, քրտենքի մեջ կորել ես, չէ որ ինքներդ էիք ասում, պետք է քրտնաջան աշխատել, այո, բայց ոչ տանջամախ լինել, ուժից կնգնես, ոչ, լսիր ինձ, հիմա գնակնելու, իսկ մի շապատ հետով կվերադարնամ Մոսկվայից, անժավանակ ես հետ կզբաղվենք։ Ինչով? Պիլիսապայությամբ։ Երկար չեմ զբավեցնի, խնդրեմ, երկու պախպաղակ, այսքում, համեցեք։ Շնորհակալություն։
Մի խոսքով, Լյոնյան սիրում է ձեզ և այդ փաստն ապացույցների ոչ մի կարիք չունի։ Հետևաբար ես և դուք պետք է դաշինք կնքենք, պետք է փրկել նրան երեխայական մոլորություններից։ Ինձ թվում է, դուք իհարկե հասկանում եք, որ նա պետք է թողնի կրկեսը։ Հետաքրքիր է։ Իսկ ձեզ չի թվում, որ Լյոնյան սիրում է իր աշխատանքը։ Իր դա աշխատանք մի անվանեք։ Ինչ աշխատանք է դա։ Չէ, որ դա լուրջ գործ չի։ Գիտեք ինչ։ Լյոնյան ինքը որոշի, թե որն է լուրջ գործը։ Ծիծաղելի։ Հասկացեք, վերջապես, մեր դարնապրում է միայն գիտությամբ։ Մարդն ապրում է ոչ միայն գիտությամբ։ Դու ես։ Ես եմ։ Բարև։ Բարև։ Այսպես։ Ինչ է պատահել։ Դե վերջացրու։ Շատ լավ էր, գիտես սիրտը սուղակի թեթևացավ, շնորհակալություն։ Սիրտն էլ թեթևացավ։ Քոնն ինչու։ Եթե ինձ հաջողվեցի ծաղեցնել քեզ, օպա, այժմ ինձ համար ոչ մի հանդիսատես սարսափելի չի։ Օպ։ Thank you.
Աղանդ է, ով հայտնաբերեց, Խաչյանն իհարկե։ Thank you.
Ես միշտ ասում էի, որ դու տղան ես։ Լույս, քեզ նորից քաշում եմ, սպասում եմ։ Ահ, ի՞նչ հաջողություն։ Այսքանը մի։ Ստեսսում եմ։